Уважаемые коллеги. Հոկտեմբերի 31-ի Փաշինյան-Պուտին-Ալիև Հերակոմ հանդիպման նախորդին Արցախի ազգային ժողովը արտահերթ նիստ կգումարի Արցախցիները նորից կհավաքվեն վերածննդի հրապարակում Նվիրված Արցախի հանրապետության արժանապատիվ ու անվտանգ ապագային Խորհրդարանի բոլոր խմբակցություններն են արտահերթ նիստի կազմակերպիչը հայտնում է ազգային ժողովի նախագահը հանրահավաքի կազմակերպիչը Յուրաքանչյուր Արցախցի է Ով մտահոգված է իր հայրենիքի ճակատագրով։ Արտահերթ նիստը կցուցադրվի վերածննդի հրապարակում էկրանների վրա։ Բոլորիդ հորդորում ենք մասնակցել հանրահավաքին, սեփական ճակատագիրը հայրենի հողում տնօրինելու մեր վճռականությունը միասնաբար հայտնելու նպատակով։ Խորհրդանի արտահերթ նիստի վերջում համատեղ հայտարարություն կընդունեն Արցախի օրենսդիր մարմնի 5 խմբակցությունները, կպահանջեն Հայաստանի իշխանություններից Արցախի փոխարեն որոշումներ չկայացնել, ստորագրություն չդնել։ Հայաստանի իշխանություններին պարտադրել, պահանջել, որպեսզի այդ իշխանությունները ի հակառակ Հայաստանի Հանրապետության հռչակագրի թույլ չտալ իրենց ստորագրել այնպիսի մի փաստաթղթի տակ, որը հակասում է թե Հանրապետության հռչակագրին, թե Արցախահայության իրավունքների ոտնահարման։ Հայտարարությամբ Արցախի խորհրդանական ուժերը պետք է ընդգծեն նաև, որ Ստեփանակերտի համար անընդունելի է Հայաստան-Ադրբեջան բանակցային սեղանին դրված արևմտյան փաթեթը։ Այնտեղ գրված է, եթե Արցախահայությունը դիտարկում են որպես Ադրբեջանի կազմում բնակվող փոքրամասնություններ, որը անընդունելի է։ Ռուսական առաջարկներն են հոգեարազատ արցախցիներին, նրանց համոզմամբ Մոսկվայի դիրքորոշումն այն է, որ Արցախի հարցը փակված չէ, իսկ արքավիճակի հարցը չպետք է լուծվի հիմա Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի բանակցությունների ընթացքում։ Եվ այս ֆոնին Արցախի երրորդ նախագահի խորհրդական, այժմ Հայաստանի ազգային ժողովի պատգամավոր Տիգրան Աբրահամյանը կարծում է, հասկանալի են արցախյան պատվիրակությունների այցերը Մոսկվա։ Ըստ 168 ԵՄ-ի տեղեկությունների, Արցախի նախագահը այս պահին Մոսկվայում է։ Ըստ Աբրահամյանի, Արցախ-Ռուսաստան կապերը ավելի ինտենսիվ են դարձել 44-օրյա պատերազմից հետո, Արցախում ռուս խաղաղապահների տեղակայման պայմանավորված։ Այս փուլում Արցախի տարբեր պատվիրակությունների այցերը Մոսկվա ավելի շատ կարծում եմ պայմանավորված են բանակցային գործընթացի սեղանին առկա տարբեր նախագծերի կամ փաստաթղթերի առկայությամբ։ Աբրահամյանը բացատրում է, արցախցիները չեն կարող ձեռքերը ծալած նստել, երբ Հայաստանը հրաժարվում է լինել հայկական երկրորդ հանրապետության անվտանգության երաշխավորը, որովհետև, ինչպես ասում է ԿՊԱ-ական պատգամավոր Էդուարդ Աղաջանյանը, 44-օրյա պատերազմից հետո Հայաստանը այդ ռեսուրսը չունի։ Հատկապես այն համատեքստում, երբ Հայաստանը հրաժարվել է Արցախի անվտանգության երաշխավորը լինելու իր առաքելությունից և սահմանափակվում է միայն հումանիտար բնույթի օգնության ծրագրերով, ապա բնական է, որ այս իրավիճակում Արցախը փորձելու է լրացուցիչ անվտանգության երաշխիքներ և մեխանիզմներ ստանալ առաջին հերթին ռուսաստանյան դաշնությունից։ Հարությունյանի Մոսկվայում լինելու լուրը չի հաջողվում ճշտել նրա գրասենյակից, Արցախի նախագահի խոսնակը զանգերին չի պատասխանում։ Լիլիթ Սարգսյան, Կարինե Մանգասարյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։